12 տարի առաջ մեկնարկած Իրան-Հայաստան բարձրավորդ երրորդ գծի շինարարությունը դեռ չի ավարտվել։ 400 կիլովատ-ժամ հզորության գծի շինարարության ժամկետը մի քանի անգամ երկարաձգվել է, թեպետ կառուցումը թույլ կտա մեծացնել ռազմավարական նշանակություն ունեցող գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործարքի ծավալները։ Որոշակի խնդիր ունենք շինարարության հետ կապված, իրանական ընկերությունը շինարարությունն անում եւ խնդրել ենք, որ նաեւ պետական մարմինները աջակցեն, որպեսզի շինարարությունն ընթացքը արագացնեն։ Մինչեւ 2018 թվականը էլեկտրահաղորդման օդային գծի կառուցման չնչին աշխատանքներ են տարվել։ Օրինակ, եթե գիծն ունի մոտ 720 հենարան, միայն 6-7 հենարան է մոնտաժված եղել։ Ոլորտային գերատեսչությունից նախկինում նշել էին, որ 2018 թվականից հետո աշխատանքի 70%-ն արվել է, ու տարեվերջին նախատեսվում է ավարտել, թեպետ նախարարն այդքան լավատես չէ։ Հիմա ժամկետը տեղափոխված է 22 թվականի դեկտեմբեր, բայց աշխատանքների դանդաղությունը երբեմն բացակայությունում ես մտահոգում եմ, որ այս տարի էլ չեն կարողանա ավարտել։ Իրանի համար այս նախագիծը կարևոր է թե քաղաքական, թե տնտեսական առումով, վստահ է արևելագետ Արմեն Պետրոսյանը։ Նա նկատեց, մեր հարավային հարևանը էներգետիկ ռեսուրսների արտահանման ճանապարհների եւ տարածքի ճանապարհների դիվերսիֆիկացման խնդիր ունի։ Իրանի համար նման կարևոր ծրագիրը մինչ օրս կյանքի չի կոչվել ֆինանսական խնդիրների պատճառով։ Կարծում է արևելագետն ու այս համատեքստում հիշում, որ ծրագիրը հրապարակ եկավ 2010-ականներին, երբ Իրանը մոտ էր միջուկային ճգնաժամի լուծմանը։ 2017, հատկապես 18 թվականից, երբ որ Միացյալ Նահանգները Կողմանի դուրս եկավ միջուկային համաձայնագրից եւ նորից սահմանվեցին պատժամիջոցներ, Իրանում առաջացան լրջագույն տնտեսական խնդիրներ։ Դրան գումարած իհարկե COVID-ի ճգնաժամը, մեր տարածաշրջանում շարունակվող անընդհատ լարվածությունները, Իրանի ներգրավվածությունը մի շարք հիմնախնդիրներ եւ պարզապես Իրանի տնտեսությունը չէր կարողանում բավարարել այնպիսի հավակնոտ ծրագրերի իրականացումը։ Էլեկտրահաղորդման բարձրավորդ երրորդ գծի կառուցման ավարտից հետո երկու երկրների միջև էներգետիկ հոսքերի թողունակությունը կերապատկվի։ Ներկայումս տարեկան ներմուծվող 365 միլիոն խոլանարդ մետր գազի փոխարեն էլ հնարավոր կլինի մեծացնել ծավալը մինչև 600 միլիոն խոլանարդ մետրի։ Հայաստանի ջերմաէլեկտրակայաններում իրանական գազի յուրաքանչյուր խոլանարդ մետրով արտադրվում է մոտ 4.5 կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա, որից Իրանը վերադառնում 3-ը։ Հայաստան-Իրան գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործող համաձայնագրի ժամկետը 2026 թվականին ավարտվում է, սակայն Հայաստանում Իրանի դեսպանի խոսքով ակնկալվում է երկարաձգել համաձայնագիրը։ Վերջին մեկ տարվա ընթացքում ծավալուն եւ ինտենսիվ բանակցություններ են իրականացվել երկու երկրների պաշտոնյաների միջև։ Գազի եւ էլեկտրաէներգիայի փոխանակման հարցը կախված է մի շարք այլ նախագծերից, այդ թվում տարածաշրջանի երկրների միջև էլեկտրահաղորդման գծերի կառուցման ծրագրերից։ Գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագիրը եղել է նաև Իրան աշխատանքային այց կատարած նախարար Սանոսյանի օրակարգում։ Համաձայնագրի երկարացման պայմանավորվածություն կա, դետալներն են շտկվում։ Իրանի հետ հանոր համաձայնագրի կնքման ժամկետի երկարացման առումով մենք բավական քննարկումներ ունեցանք, պայմանավորվածություն ունեցանք, որ մայիսի 30-ին մեր փոխնախարարները արկական հեռակառավարչապետով կհանդիպեն, որից հետո կնախապատրաստենք այդ պայմանագրի ստորագրում։ Երևանը Թեհրանի հետ պայմանավորվել է մայիսից ավելի շատ կապույտ վառելիքներ մուծել։ Մեր խնդրանքով արդեն մայիս ամսից գազի ծավալները մեծացել են, նախքին օրական 1 միլիոնի փոխարեն 1.5 միլիոն է, բայց խողովակը ավելինի մեծ քանակությամբ գազ տեղափոխելու հնարավորություն է տալիս եւ այդտեղ է որ մենք փորձում ենք ամբողջ պոտենցիալը օգտագործել։ Իրան-Հայաստան գազատարը կառուցվել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի օրոք։ 2004 թվականին շինարարությունը սկսվեց, շահագործման հանձնվեց 2007-ին, սակայն 2015 թվականի հունիսին անակնկալ հայտնի դարձավ, որ գազատարն առաջիկայում վաճառվել է Ռուսաստանի Գազպրոմ ընկերությանը։ Պարզվեց, հայ-իրանական գազամուղի արկվաճարքի նախնական պայմանագիրը կնքված է եղել հենց շահագործման տարում 2007-ին մոտ 40 միլիոն դոլարով։ Ի սկզբանե նախատեսված էր, որ գազամուղի տրամագիծը պետք է լինի 1200 մմ, սակայն կառուցվեց միայն 700 մմ-անոց գազատար, որն առանձին ճնշման պարագայում կարող է տարեկան ապահովել առավելագույնը մինչև 2 միլիարդ խորանարդ մետր գազ, այսինքն մոտավորապես այնքան, որքան Հայաստանը սպառում է մեկ տարում։ Թեպետ նախագծման ժամանակ խոսվում էր, որ գազատարը կարող է նաև տարածիկ միջոց լինել իրանական գազը հարևան երկրներ տանելու համար։ Գազի ներմուսման ու Իրան արտահանվող էլեկտրաէներգիայի ծավալներն ավելի կմեծանան, եւ վերջնականապես ավարտվի հյուսիս հարավ էլեկտրաէներգետիկական միջանցքի աշխատանքը, որին մասնակցում են Հայաստանը, Վրաստանը, Իրանը եւ Ռուսաստանը։ 2016 թվականին մեկնարկած ծրագրի ավարտը նախատեսվում է 2024-ին։ Այդ էներգետիկ միջանցքի կառուցման հիմքում նաև կարևոր հանգամանք կա, երբ որ միջանցքը պատրաստ կլինի եւ մեր էլեկտրահաղորդման գծերի թողունակությունը կմեծանա, մենք կարողանանք շատ ավելի շատ գազ ընդունել եւ շատ ավելի շատ էլեկտրաէներգիա արտանել դեպի Իրան։
Իրանը միշտ ակտուալ է պահում հյուսիս-հարավ էներգետիկ միջանցքի հարցը, քանի որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո Թուրքիա-Ադրբեջան տանդեմին դիմակայելու խնդիր ունի, նշեց Արմեն Պետրոսյանը։ Փորձագետը նկատեց, էներգետիկ ռեսուրսների առումով Իրանին մրցակից է նաև Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանը, իսկ իրանական կապույտ վառելիքի ներմուծման ծավալների մեծացումը մեր երկրին ոլորշակի էներգետիկ անկախություն կտա։ Սա մշտապես խնդիր է եղել այս մրցակցությունը Իրանի և Ռուսաստանի միջև, և նաև այս համատեքստում ևս իհարկե Ռուսաստանի կողմից մենք ականատես կլինենք որոշակի առնվազն ակնարկների, բայց դիվանագիտությունը դրա համար է, հատկապես մեզ համար ստեղծված լրջագույն այս իրավիճակում և քաղաքական, և տնտեսական, և անվտանգային, երբ տնտեսության զարգացումը, դիվերսիֆիկացումը մեզ համար ուրախնդիր է։ Հյուսիս-հարավ էներգետիկ միջանցքը Հայաստան-Իրան գործակցությունն այլ ոլորտներում ևս կխորացնի, սակայն հայկական կողմը պետք է նախաձեռնողականություն ցուցաբերի, հավելեց փորձագետը։ Շահագործման կհանձնվի արդյոք էներգետիկ միջանցքը 2024 թվականին, դժվար է ասել, քանի որ ժամկետներն արդեն երկու անգամ փոխվել են։ Անի Օհանյան, Մուշեղ Իսախանյան, Հայկ Նավասարդյան և Հովհաննես Քյոսեյան, Կիրակնորյալ ուրեր։